Շառնակենք մեր զրույցը եւ այժմ Թուրքագետ Վարուժան Գեղամյանից կստանանք շատ կարևոր ուղերձներ ու գիտելիքներ, որոնք պետք են լինելու մեզ մեր ազգային օրակարգը հստակ դեպի հայոց գալիք հաղթանակ առաջնորդելու համար։ Համեցեք։ Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ։ Թույլ տվեք նախ բոլորիդ ասել շնորհակալություն, որ դուք այսօր այստեղ կանգնած եք։ Շնորհակալություն ձեզ բոլորիդ։ Ինձ համար, որպես հայ երիտասարդի, մեծ պատիվ է այսօր գտնվել այս բեմում ձեր առաջ։ Երբ որ մի քանի օր առաջ սրբազան հայրը ինձ առաջարկեց այսօր այստեղ ձեր առջև խոսք ասել, ես ինքս ինձ հարցրեցի. իսկ ինչ պիտի ասի սովորական Բերձորցի պարզ թուրքագետը, որի ամբողջ գործը Թուրքիան ու Ադրբեջան ուսումնասիրելն է։ Հետո հիշեցի մի քանի օր առաջ փողոցում ինձ հանդիպած Տիկին Անահիտին, մտահոգ հայկին, որը մոտեցավ ինձ եւ ասեց պարզ մի հարց. Վարուժան ջան, գրեթե ամեն օր քեզ կարդում եմ, լսում եմ քո հարցազրույցները, ինչ որ ասում ես ճիշտ ես ասում, բայց մի հարց, մենք ունենք հնարավորություն Թուրքիային եւ Ադրբեջանին դիմադրելու, ունենք այդքան ուժ, որ այդ երկու մեծ պետությունների դիմաց կանգնենք? Տիկին Անահիտի հարցը ինձ հաճախ են տալիս Երևանի փողոցներում, կապ չունի այդ մարդիկ մենեջեր են թե IT-շնիկ, տնտեսագետ են թե հասարակ բանվոր, Սյունիքից են թե Շիրակից։ Եվ ես որոշեցի, որ այսօր ձեր առաջ մի անգամ ու վերջնական պատասխանելու եմ որպես մասնագետ այդ հարցին եւ տալու եմ մի գաղտնիք ձեզ բոլորիդ, բացահայտելու եմ մի գաղտնիք, որը հմտորեն մեզնից փորձում են թաքցնել։ Ուրեմն, մի ամիս է, երբ որ մեզանից յուրաքանչյուրը ամեն առավոտ ու երեկո անում է մի պարզ գործողություն, բացում է հեռախոսը, միացնում է հեռուստացույցը, նայում է լուրերին, ակնկալելով փոփոխությունների մասին նորություն, ճիշտ եմ ասում։ Այո, մենք ամեն օր գրեթե բոլորս նույն բանն ենք անում, արդեն մի քանի տարի է եւ հատկապես վերջին մեկ ամիսը։ Հետաքրքիր է, որ մեկ ամիս է նույն բանը անում են մեր հարևան երկու երկրում, Թուրքիայում եւ Ադրբեջանում, բայց ի տարբերություն մեր նայածի, իրենք նայում են, որ փոփոխություն հանկարծ եղած չլինի, Հայաստանում փոփոխություն տեղի ունեցած չլինի, Թուրքիայում եւ Ադրբեջանում ուշի ուշով, ուշադիր հետևում են, թե ինչ ենք անում մենք, իսկ ավելի կոնկրետ հենց դուք հետևում են ձեր պայքարին։ Ու այդ հետևելու մեջ կա մի կարևոր բան։ Իրենք ոչ թե ուղղակի հետևում են, այլ հետևում են անհանգստությամբ, տեսնելով, որ հայերը նորից պայքարի են դուրս եկել։ Ուտեղ առաջանում է տարօրինակ իրավիճակ, որովհետև երբ որ իրենք գնում են բանակցելու Հայաստանը ներկայացնողների հետ, նստում են իրենց հետ մեկ սեղան, դուրս են գալիս այդ բանակցություններից, իրենց մոտ ոչ մի անհանգստություն չկա, ընդհակառակը ուրախություն է, շնորհավորանքներ են եւ վստահություն է, որ իրենք նվաճել են հերթական հաղթանակը։ Բա հարցը առաջանում, ինչու են անհանգստանում, երբ որ տասնյակ եւ հարյուր հազարավոր հայ մարդիկ դուրս են գալիս հրապարակ ոնց որ հիմա? Այդ հարցի պատասխանը հասկանալու համար պետք է նայել հետեւյալին. Հերիք չի անհանգստանում են, հերիք չի, որ առանձին հարցազրույցներ են անում, հերիք չի, որ առանձին մեղադրում են այստեղ հավաքված բոլոր հայերին, այլ նույնիսկ հրավիրում են անվտանգության խորհրդինիս, ոնց որ մի քանի օր առաջ Թուրքիայում։ Գիտեք ինչու? Որովհետև անհանգստացած են ձեր բոլորի սկսած պայքարից։
անդադար այս մեկ ամսվա ընթացքում բոլոր մակարդակներում կրկնում են մեկ միտք իրենց շահերի տեսանկյունից Հայաստանում իշխանապողությունը ձեռնտու չի եւ չի կարող լինել Թուրքիա եւ Ադրբեջանի շահերից ելնելով այստեղ իշխանապողությունը իրենց համար ձեռնտու չէ ուրեմն մենք ինչ բան ենք անում ճիշտ բան ենք անում Այս անհանգստությանը զուգահեռ իմիջիայլոս դուք ինքներդ դա կարող եք հեշտությամբ ստուգել որևէ բառ չեմ չափազանցացնում Այս անհանգստությանը զուգահեռ մեզ թշնամական այդ երկու երկրից հնչում է նույն միտքը Հայեր արեք այն ինչ որ մենք ձեզնից պահանջում ենք կատարեք մեր բոլոր պահանջները ու այդ ժամանակ գուցե կկարողանաք ապրել խաղաղ ու անվտանգ Ավելորդ չէ եւս մեկ անգամ հիշեցնել որ Թուրքիա եւ Ադրբեջանի պատկերացմամբ խաղաղ ու անվտանգ համերաշխ գոյությունը ոչ թե եվրոպական երկու պետությունների առանց սահման գոյությունն է այլ առանց Հայաստան գոյությունն այս տարածաշրջանում Թուրքիայում եւ Ադրբեջանում հետապնդում են նպատակ այնքան թուլացնել հայկական պետությունը որ այն դառնա լիարժեք Թուրքիայից կախյալ պետություն մենք համաձայն ենք նման իրավիճակի հետ չեմ լսում մենք համաձայն ենք նման իրավիճակի հետ այ հենց այդ պատճառով որ մենք բոլորս այստեղ կանգնած համաձայն չենք որ լինենք Թուրքիայից կախյալ պետություն այ հենց այդ պատճառով ձեր պայքարից Իրենք բոլորը անհանգստանում են, թե Թուրքիայում եւ թե Ադրբեջանում։ Ուրեմն մենք ինչ բան ենք անում։ Ճիշտ բան ենք անում։ Դիմում եմ մեր այն հայրենակիցներին, այն տասնյակ հազարավոր մարդկանց, որոնք հենց հիմա նայում են մեր այս հանրահավաքը հազարավոր ալիքներով։ Սիրելի հայրենակիցներ, Խաղաղություն բառը Թուրքիան եւ Ադրբեջանը դարձրել են խայծ։ Եվ այդ խայծով մեզանից կորզում են այն ամենը, ինչ որ իրենց պետք է, առանց զոհտալու, անվճար, առանց ջանքեր գործածելու եւ ամենատխուրը, հենց մեր ձեռքերով։ Իրենց երազանքների իրականացումը հնարավոր է դարձել միայն մեկ պատճառով, ոչ թե որովհետեւ մենք թույլ ենք, ոչ թե որովհետեւ մենք հնարավորություններ չունենք։ Այլ դա այդ երազանքները, թուրք-ադրբեջանական երազանքները իրականություն են միայն այն պատճառով, որ մենք բավարար չենք պայքարում եւ համաձայնվել ենք հանձնվել։ Հիմա ուզում եմ հարցնել. Դուք համաձայնվել եք հանձնվել։ Դուք համաձայնվել եք դառնալ Թուրքիայի կախյալ պետություն։ Չեմ լսում, համաձայնվել եք Այ հենց այդ պատճառով են անհանգստանում։ Եվ ես այս ամենը ձեզ ասում եմ, սիրելի հայրենակիցներ, քույրեր ու եղբայրներ։ Ես ձեզ այս ամենը ասում եմ ոչ թե որ դուք սա չգիտեք, ոչ թե որ դուք չեք հասկանում ինչ սպառնալիքներ կան, այլ ասում եմ, որպեսի բացահայտեմ խոստացածս գաղտնիքը։ Հիմա այդ գաղտնիքն եմ բացում։ Դատելով ամեն ինչից, եւ սա ես որ ասում եմ որպես իրատես, ռեալիստ մասնագետ, Դատելով ամեն ինչից Թուրքիան եւ Ադրբեջանը տեսնելով այս պայքարը գիտակցում ու հավատում են որ մենք կարող ենք ոչ միայն հաջողել այս պայքարը այլ կանգնացնել իրենց հաղթական ընթացքը մեր թշնամիները սիրելի հայրենակիցներ պարզ բառերով ասած ավելի շատ են հավատում մեր ուժերին քան այս պահին մենք ենք հավատում Մեր թշնամիները հավատում են մեր բոլորի ուժերին, որովհետև շատ լավ ուսումնասիրել են մեզ։ Շատ լավ հիշում են Արցախյան առաջին հաղթական պատերազմը,
ամեն օր տեսնում են ու հասկանում են, որ եթե մենք միասնական ոտքի ենք կանգնում և հավատում ենք մեր իսկ ուժերին, մենք ինչ ենք անում, մենք հաղթում ենք։ Տարօրինակ է, որ Հայաստանի Հանրապետության մայրաքաղաքի ամենակարևոր հրապարակում ես ստիպված եմ ձեզ ասել, մեր բոլոր հայրենակիցներին ասել, որ թշնամին հավատում է մեր ուժերին և այդ հավատը իրենց մոտ առաջացնում է անհանգստություն, առաջացնում է անհանգստություն, որ իրենց բոլոր ծրագրերը կտապալվեն, այո, նրանք անհանգստանում են, որովհետև պայքարը կարող է տապալել մեր պետությունը լիարժեք կախման մեջ դնելու իրենց ծրագիրը, էլի բավարար է կարդալ և տեսնել, թե ինչ են ասում։ Իրենք անհանգստանում են, որովհետև էլ չեն կարողանալու գրչի մեկ հարվածով, մեկ օրում, մեկ գյուղ և 10 գյուղ ուղակի գրավել, չեն կարողանալու, այդ դրա համար են անհանգստանում։ Իրենք անհանգստանում են, որովհետև գիտեն, որ ձեր, մեր բոլորիս պայքարը բերելու է ոչ թե թուրքական, այլ հայկական խաղաղություն։ Սա է միակ իրական Հայաստանը, և որ իրական Հայաստանն է թելադրում հայկական խաղաղությունը, սա է մեր հաղթանակի բանաձևը։ Թուրքիայի նախկին ղեկավարներից մեկը վերջերս հայտարարել է, Թուրքիայի համար լավ ժամանակ է իր ուզածը Հայաստանից վերցնելու համար։ Սիրելի հայրենակիցներ, մենք այսօր այս հրապարակում ենք, որովհետև ոչ միայն չենք ուզում թույլ տալ մեզանից նոր տարածքներ, նոր կյանքեր խլել, այլև գիտենք ինչպես դա անել և ամենակարևորը, պատրաստ ենք վերցնել պատասխանատվություն այդ հաղթանակը կերտելու համար։ Մենք այստեղ ենք, որ փակենք մեր պետության համար ստեղծված թուրքական ժամանակը և վերաբացենք հավերժական Հայաստանի ժամանակը։ Եվ վերջինը, այս ամենին, այլ բարերով ասած, անվտանգ, ուժեղ և զարգացած դառնալու բանաձևը, սիրելի հայրենակիցներ, ըստիս ունի 3 պարզ պայման, ընդամենը 3 բան հաջողելու համար։ Առաջինը, գիտակցում, որ այս պահի զիջումները անվերջանալի են, մտնելու են այդ զիջումները ցանկացած հայի տուն, անկախ նրա քաղաքական հայացքներից, զբաղեցրած պաշտոնից, ունեցած եկամուտից, մասնագիտությունից և նույնիսկ սիրած ֆուտբոլային թիմից, անկախ այդ ամենից զիջումները մտնելու են ցանկացած հայի տուն, չի կարող հյուսիսային պողոտայում լինել անվտանգ, երբ որ հյուսիսային Հայաստանում, Տավուշում, Լենա տատիկը 50 մետր հեռավորության վրա է գտնվում ադրբեջանական զորքից, իսկ 7-ամյա Արմանը դպրոց է գնալու ադրբեջանական Յաշմայի թիրախի տակ, չի կարող այդ պարագայում անվտանգ լինել Հայաստանը։ Որոն առաջինը այս գիտակցումն է, որ այս զիջումները ոչ մի տեղ չեն կանգնելու։ Երկրորդ պայմանը մեր հաղթելու, գիտակցում, որ պայքարը միակ աշխատող իրատեսական տարբերակն է հայկական խաղաղություն ստանալու համար, միակ այլ տարբերակ չկա, պայքարը միակ տարբերակն է իրական հայկական խաղաղություն ունենալու համար։ Հայկական խաղաղության հիմքում անվտանգությունն ու պաշտպանողականությունն են, այլ ոչ թե զիջողականությունը։ Եվ դրա ապահովումը, սիրելի հայրենակիցներ, մենակ այսքանով չի ավարտվելու,
մենք ամեն օր գործ ենք ունենալու անելու, ամեն օր պետք է աշխատենք մեր պետությունը անվտանգ դարձնելու համար, միայն այդ պարագայում մենք անվտանգ կապրենք մեր տներում, մեր քաղաքներում ու մեր ամբողջ հայրենիքում, այլ տարբերակ ուղղակի չկա։ Եվ երրորդը, երրորդ պայմանը, գուցե ամենակարևորը, դուք այս օրերին Տիկին Անահիտի պես վերջին տարիներին շատ եք մտահոգվել, նեղվել, տանջվել, արտասվել, բոլորս ենք արել դա, շատ հաճախ եք կասկածել մեր ու բոլորի ուժերի վրա, կասկածել եք նաև վերջին օրերին, կստացվի թե ոչ այս պայքարը, կհաջողենք թե ոչ, այդքան ուժեղ ենք թե ոչ, ես գիտեմ, որ այս կասկածը նույնիսկ հիմա մի քիչ կա ձեր սրտերում, իսկ այն մարդիկ, որոնք այս պայն հրապարակում չեն, իրենց սրտերում մի քիչ ավելի շատ։ Հիշեք նոր բացածս գաղտնիքը, թշնամին հավատում է ու գիտի, որ մենք կարող ենք, ուստի շարունակում են մեզ ծնչել, հետևաբար, մենք էլ պետք է սկսենք հավատալ մեր ուժերին, մեր նոր հաղթանակների համար ժամանակն է, սիրելի հայրենակիցներ, որ մենք կասկածողներից դառնանք հավատացողների, կասկածողներից պետք է դառնալ հավատացող։ Սա է մեր նոր բանաձևը, ժամանակն է, որ մենք կասկածողներից դառնանք մեր ուժերի վրա հավատացողների։ Հավատը ակտիվ գործողություն է, այն մշտական պայքար է ու միշտ տալիս է իր հաղթական արդյունքը, նույնիսկ եթե դու այդ պահին արդյունքը լավ չես տեսնում։ Տես լսել եք, չէ՞, մարդիկ ասում են, հա դա չի երևում, վերջը գնամ, ինչ անեմ, այդ հավատ չի։ Հավատը այն է, երբ որ մենք դեռ արդյունքը չենք տեսնում, բայց հավատում ենք, որ այն գալու է, ինչպես ասել է մեր Տեր Հիսուս Քրիստոսը, «Էյանի նրանց, ովքեր չեն տեսել, և սակայն հավատում են»։ Ժամանակն է, որ մենք էլ այս պատգամին լինենք հավատարիմ ու դադարենք կասկածել մեր ուժերին, հավատանք մեր ուժերին, որը անխուսափելի կերպով կբերի հաղթանակ։ Եթե մենք ազատություն ու անկախություն սիրողներս ուզենանք, ցանկանանք, հենց այսօրը կարող է դառնալ պատմական, եթե մենք հավատանք, մնանք այստեղ, մնանք այս պայքարի մեջ, անխուսափելի հաղթելու ենք, անխուսափելի։ Հիմա մի խնդրանք ձեզ բոլորիդ, որպես բերձորցի, ով կորցրել է 4 տարի առաջ իր տունը, ես ձեզ որդիական, եղբայրական խնդրանք ունեմ։ Հիմա բոլորդ, այստեղ հրապարակում բոլոր մարդիկ, մի պահ շրջվեք ձեր կողքը, աջ, ձախ, նայեք ձեր կողքի կանգնած մարդու աչքերին։ Երբ որ դուք նայում եք ձեր կողքի կանգնածին, խնդրում եմ իմ հետ միասին, մտքում, կուզեք նաև բարձր, կրկնեք այս միտքը. Ես հավատում եմ, որ մենք ուժեղ ենք ու կարող ենք միասին նորից վերականգնել մեր պետությունը, անկախ նրանից, հայրաքաղաքում ենք ապրում, թե մայրաքաղաքում, գործարար ենք, թե գյուղատնտես, սիրում ենք դասական, թե ռաբի երաշցուն, գիտնական ենք, թե զբոսավոր, մենք կարողանալու ենք վերականգնել, եթե մենք միասին ենք, այլ տարբերակ չկա։ Երկրորդը, էլի կրկնեք սա մտքում հիմա, նայելով ձեր կողքիներին, ձեր ետևում, ձեր առջև կանգնածներին, հավատում եմ,
որ մեր պայքարն է իրական ժողովրդավարությունը, իրական անկախությունը և իրական ինքնիշխանությունը։ Եվ վերջինը հանձնապես իմ անունից, եթե թույլ կտաք։ Ես հավատում եմ, որ մենք Տեր ենք մեր երկրին և նորից ունենալու ենք հայկական, անվտանգ ու զարգացող պետություն։ Կոգնեք, որ ավելի շատ հավատան։ Մենք միասին այսօր, բոլորս, ոչ թե բեմի վրա գտնվողները, մենք բոլորս, անհատապես, անկախ նրանից մեր ազգանունը Հովանիսյանա, Մինասյանա, Գրիգորյանա, թե Գեղամյանա, մենք բոլորս այսօր վերցնում ենք պատասխանատվություն, պատասխանատվություն միասին հավատքով կերտել մեր հաղթանակը։ Մենք դա կարողանալու ենք, մենք դա կարողանալու ենք, մենք դա կարողանալու ենք, մենք դա կարողանալու ենք։ Մեր հաղթանակը մեր հավատքի ու մեր պայքարի մեջ է, Հայաստանը հաղթելու է, շնորհակալություն։ Այս օրերին պարբերաբար հնչած հարցերից մեկը վերաբերում է սրբազան պայքար շարժման տարբերանշանին։ Ինչ է ի վերջո նշանակում այն տարբերանշանը, որ բոլորս հայոց գալիք հաղթանակին համբերատար սպասելով և դեպի տակ հայլելով կրում ենք, եկեք դիտենք մի տեսանյութ և ստանանք նաև այս պատասխանը։ Դե ինչ, ժամանակն է, որ միասին լսենք այն խոսքը, որը երկրում, օրակարգ է թելադրում արդեն տևական ժամանակ, այն խոսքը, որի յուրաքանչյուր հնչյուն տապալում է ստախոսությունն ու ստախոսին, խոսք, որի կարիքն ունեինք երկար ժամանակ, ունենք նաև համբերությունը այն լսելու և վճռականությունը այդ խոսքին հավատարիմ լինելու։ Խոսքի համար խնդրենք մոտենալ բեմահարտակին Տեր Բագրատ արքեպիսկոպոս Գալստանյանին։ Բագրատ սրբազան,